Ասեմ, որ այս երգը եւ մյուսը, որը իմ տարիքի մասին է, ես նվիրում եմ իմ կնոջը, Ինային, որին շատ սիրում եմ։ Մի բան ուզում եմ ավելացնել, որ մյուս անգամ կերգեմ իմ հասակը, խնդիր չի։ Եվ ասեմ, ես երգիչ չեմ, ինչ որ դուք տեսնում եք, դա սուկ ամոքի վերուստ, փառք Աստծո։ Мое богатство. Кецем Айзимек.